Ձեր որդուն սպանեցին, անցել է 8 օր, ես ավելի քան վստահ եմ, որ դուք հետևում եք քննության ընթացքին, իրավապահ մարմինները նշում են, որ սա վենդետա էր, դուք, խնդրում եմ ներկայացրեք, դուք ինչ եք մտածում, գոհ եք քննության ընթացքից թե ոչ, կալանավորված մարդիկ կան արդյոք, որ պնդում են, որ կալանավորվածը Նարեկ Օհանյան ասում է, որ ես կապ չունեմ դեպքի հետ, ես որևէ մասնակցություն չեմ ունեցել, խնդրում եմ ձեր գնահատականը։ Ուրեմն գնահատականը ես կուզեի, որ կապ չունենային, շատ կուզեի, որտեվ իրանք էլ երիտասարդ են, իրանք էլ կործանվեցին, թե իմ տղայի կյանքը անվերադարձ, իրանք էլ պես չի, որ պիտի Բերդում ապրեն ու վայելեն կյանքը, տենց չի, Բերդի կյանքն է շատ դաժան, թշնամից թող այնտեղ չգրա, բայց իմ տղայի կյանքից թանկ ոչ ոք չկա իմ համար։ Ես կուզեի, որ ճիշտ արդարադատություն լիներ, որ կուզեի ազնվությունը դուրս գար ջրի երես, որպեսզի իմ տղայից հետո ուրիշ մարդիկ էլ չգնան։ Ամեն մեկը մի սարեն, առանց այդ էլ մենք մի բուր ազգ ենք մնացել, 5000 անմեղ զոհեր դրեցինք ու ամիսը 25-30 տենց սարի նման տղաներ հանուն ոչինչի գնում են ու կորչում։ Երբ պետք է ապացուցվի, երբ պետք է ճիշտը պարզվի, որ մարդիկ հանգիստ լինեն։ Մենք Նարեկի հետ անձնական ոչինչ չենք, ես Նարեկին ընդհանրապես չեմ ճանաչել, նույնն էլ իր եղբորը։ Եթե անգամ իմ տղան, փոքր տղաս կասկածվում էր, նման իմ տղան որպես խուլիգանության մեջ է կասկածվել։ Իմ տղան երբեք զենք չի ունեցել, զենք էլ չի բարձրացել։ Այդ բոլորը կարա։ Իրանք երազեին, որ իմ տղան երևի այդ հանցագործության մեջ լիներ, որովհետև դիմացը ընտրություններ էր, իսկ իմ մեծ տղան ընդդիմադիր ուժ էր համարվում ու բավականին խելացի, մեծ մասա էր գնում իմ տղայի հետևից, դուք տեսել եք, ամբողջ երկիրը տեսավ, Հայաստանը տեսավ, թե ինչ շրջապատ ու ինչ խելացի ու լավ մտքեր ունեցող պայծառ մարդիկ են կանգնած իր թիկունքին։ Այսինքն դուք մտածում եք, եթե ուզենային, իրենք ուզենային ամեն ինչ անեին, որ ըստ էության ձեզ ցավացնեին, դեռ ժամանակ կցավացնեին եւ սպանության հոդվածը կդնեին պայքարի վրա։ Անխոս կերազեին, բայց այդպես չեղավ, որովհետեւ իմ տղան այդ գործի մեջ չկար։ Հասկացա։ Ինչ վրեժ կարային լուծել։ Ես չգիտեմ, այ որ լուծեցին այն, ինչ որ արեցին այն, ինչ որ կարային, տականքներ մենակ։ Դե դուք կարայիք իմ տղան սպորտսմեն տղան, տղա էր տղայի հետ դուրս գայ 20 տարեկան մի վիժված, մի անբարոյական տղա, իմ հերոս տղային տենց դաժան ոճրագործություն արեց իմ տղայի դեմ։ Ողբում ամբողջ ժողովուրդը։ Ճիշտ է իմ բալենա իմ տղան էր, բայց բոլորն էլ շատ խոր կսկիծով են տանում այդ վիշտ, որտեղ անդառնալի բան էր։ Տիկին Գրիգորյան, եթե սա դուք որևէ անձնական խնդիր չեք ունեցել Նարեկ Օհանյանից, ապա սա ինչ էր։ Եթե վենդետա չէր, սա ինչ էր։ Քաղաքական հաշվեհարդար կուլ չտվեցին պարոն Գրիգորյանի հաղթանակը։ Այո, կուլ չտվեցին։ Իշխանությունները այսօր իշխանություններ ասածը շատ մեծ կլինի, բայց իշխանությունների ոտերի տակ պարող են մարդիկ, որտեվ իրանց համար էդի մեծ ոսկորներ իմ տղան իրանց կոկորտին կանգնած, որ չկարողացան փարակարի այդ մեծ համայնքում քաղաքին այդքան մոտ խուլ գյուղեր չէ, որ մարդկանց գլուխը լվանային, որ մի ընտրեք, մյուս ընտրեք սա։ Մարդուն սպանեցին իր սկզբունքների համար, որովհետև իմ տղան գիտեր կյանքից ինչ է ուզում։ Իմ տղան մյուս լպիժների նման չի, որ 85 թվական 88 թվականից այս կուսակցություն, այս կուսակցություն, չէ, նա այդ տիպը չէր։ Ոնց որ իր հայրն աշխատել, 25 տարի իմ ամուսինն աշխատել է ու իմացել այս գյուղի համար ինչ արել։ Գնահատել են իրան, իմ տղան 5 քայլ առաջ անցավ իր հայրիկից, այդ դրա համար էլ այդպես եղավ, թե չեմ տղան ոչ միան հազարավոր մարդկանց հարցեք, եթե որևէ մեկը կասի, որ ինքը վատ մարդ էր, անշնորհք էր, ինչ որ վատ խոսք ասել, վատ վերաբերմունք ուներ, ասեք, տեսեք, այս 1000-ի մեջ մեկն էլ տենց դուրս եկավ։ Դուք շրջում եք համայնքում, մարդկանց հետ խոսում եք, ես ինձ թվում է, տենց ոճրագործություն չի կարա ներվի, մյուսներին էլ հերթ կհասնի, 100% կհասնի հերթ։ Հրապարակվում են Ախտոյաններ, որը 10 օր առաջ, ըստ էության 7 ամիս առաջ բախումը եղավ հենց ասում էին գյուղը բաժանվել է երկու մասի, մի կողմը Ախտոյաններն են, մյուս կողմը Գրիգորյաններն են եւ արդյունքում հնչեց կրակոցը եւ Գրիգոր Օհանյան մահացավ։ Եվ այս կասկածելին ամենաշատը նա է Տիկին Գրիգորյան, որ այս ողբերգական սպանությունից 10 օր առաջ ըստ էության Ախտոյանը երկրից գնում է եւ նրա մտերիմ շրջապատի անձիկը եւ անգամ իրեն օթանավական ճանապարհող անձն է այսօր հայտնվում կալանավարում եւ ասում ես եմ արել։ Հրահանգը տվեց։ Իրանի մտածածը չլինի, բայց ոնց որ դուք եք ասում, մենք էլ այդպես գիտենք, այնց չի որ մենք երազել ենք կամ երազի մեջ ենք տեսել, նոր ենք արթնանում, ես դες նորություն եմ ասում։ Բոլորն էլ գիտեն, որ ինքը
10 տարի առաջ է մեկ էլ երկրից դուրս եկել ու 26 րոպեանոց զրույց ունեցել նույն այդ վիժվածքի հետ Գևորգը ինչ գրող է դրա հետ հա որ իմ տղան ընդհանրապես չի ճանաչել իմ փոքր տղան ասում է ես դրան մի երկու անգամ տեսել եմ փողոցում կանգնած դրանց կողք ընդհանրապես չենք ճանաչել ինքը նոր բնակիչ է ինքը ընդհանրապես դպրոցում էլ չի մեր գնացել գոնե ասենք ուսուցիչներից մի հատ վիրավորմանք մի բան ասենք ներքին ինչ որ թշնամանք Տեքորսկին դպրոցում է իմ աղջիկը դպրոցում է մյուս Տեքորսկինը մտածին գոնե տենց մի ինչ որ թշնամանքի շուխ գտներ էլի մեր հանդեպ հասկանում եք մենք չենք ճանաչել երբևիցե չենք տեսել իրան Ինչ զրույց է ունեցել այդ Ինչ իմանամ այն օրենքը կիմանա եթե կա իհարկե Իսկ ձեր ընտանիքի անդամներին իրավապահները կանչել են հարցաքննության Ոչ մի ձև Ոչ մի ձև կարծիքային Ոչ մի ձև Մենք լրիվ հույսով լցված ենք որ կբացահայտվի այդքան բանը գիտենք որ բացահայտվելու է Թող բացահայտվի բոլոր այս համայնքի ժողովուրդը ասենք կեցե վարչապետը իհարկե շակերտների մեջ որ արդարադատություն կա որ նախարար կա որ պարզեց որ իրոք անմեղ էր այդ սպանությունը այն տղան անմեղ տեղը գնաց այն ընկերը հրաշքով փրկվեց պատկերացնեք 6 երեխա մի վարկ 2 րոպեում որփացան երկու ջահել տղաներ անվերադարձ գնացին ինչ հրաշք հարցներ սև շորակ Հանուն ինչին, հանուն նրա որ սկզբունքներն ուրիշ են, հանուն նրա որ դու չես կարող ինձ տպես ես քո նման մտածեմ, որտեղ դրա ճիշտն ու սխալը, ես որ երկրում որ ժամանակաշրջան ենք ապրում, որ նախկիններից պրծանք ընկանք ներկաներից գերին դարձանք, անվերադարձ գնացին երեխեք, Գոնե այդ ոչրագործների ես չգիտեմ ոնց ասեմ այդ տականքները գոնե բերթում կլեն էլի կզանգի թեկուս ցմա իմ կյանքում բան չի փոխի Ես ասում եմ չբր հիմա դրանք որ ցմա օրը մի մատնել կտրեն իմ կյանքում բան չի փոխվի իմ բալեն հետ չի գալ նույնը մյուս տղան Այդ բոլորս վիշտ դրանով չի քողարկվի հասկանում եք ես չարություն չունեմ իմ հոգու մեջ ես ուզում եմ ընդհանրեն դեմն առնեն այդ սպանության Պարզենովա թող ժողովուրդը վստահի պետությանը թող ժողովուրդը վազի օրենքի հետևից իմանա որ պաշտպանված է Դուք ամեն դեպքում կասկածներ ունեք որ կա պատվիրատու անպայման ես ինչի ասեցի որ երբևիցե չենք ճանաչել ես հենց նրանց չեմ ասում Անուն չեք տա այդ պատվիրատու թող իրենք պարզեն Թող օրենքը պարզի ես իրավասու չեմ նման բանի ես շատ բան գիտեմ բայց ես երբեք քայլ չեմ անում դեպի առաջ որովհետև մենք օրենք ունենք Mēs խոստացել ենք ամեն ինչ պարզենք։ Մենք սպասում ենք բոլորս անհապեր։ Ամեն քայլին մտածում ենք, որ մի նորություն կիմանանք։ Էլի եմ ասում։ Ոչ մեկի բալեք հետ չեն գալ ինդեից։ Այս կալանավորվածներով դեպքը բացահայտված չեք համարում։ Ոչ, ինչի մասին է խոսքը։ Այս ճղճիմները, գետնին հավասար, լպստված մարդիկ են դրանք։ Ձերքի բան, այնքան որ օգտագործեցին։ Նրանք այդքան չկան։ Աղջիկս, նրանք այնքան քիչ մարդ են։ Դատարկներ, կատարածուներ ու իրանց կյանքն էլ դարձեցին դժոխք երկու երեխա Նարեկն ունի այս ոչիններ 20 տարեկան էր ոչ բանակ ծառայած բանդիտ խոժան նկարներ նայում ես միշտ փաթաթված միշտ աշկերը չգիտեմ թող Աստված դատաստանն անի ես Աստծուն եմ գցում ճիշտ է ես չարացել եմ բայց Աստծո ցույցը չեմ կտրում որտեղ գիտեմ մի օր մի շող պատի բացվի մենակ իմը չի բոլորինն է Ես թանկ կորցի ամենաթանկս Իմ առաջի բալեն Մեր կյանքիս իմաստներ Երազային մարդիկ որ տենց տղա ունեն այն Երազային ես միշտ հպարտացել ենք առավել ևս հիմա ենք հպարտ որ իմ բալի համար այդքան մարդ վշտում է ճիշտ է հետ չի գա իմ բալեն բայց մարդ կա որ մեռնում է ինչ ասես ասում եմ բայց իմ բալի համար բոլոր լացեցին սարուքար լացեց Չգիտեմ Թշնամիս թող նման բան չտեսնի ով էլ որ կմտածի որ արժաներ իմ տղային թող իրա դուրը գայտի որպես մայր ասում եմ որպես մայր ես այն 5000 մայրերին միացա ճիշտ է ես հոգով միշտ իրանց հետ էի երաբլուր ամեն անցնելս ասում եմ վայ Աստված ոնց են ապրում դրանց մայրերը ես էլ կապրեմ չեմ խելագարվի որպեսզի որ սող թշնամին ուրախանա ես պետք է բարդ ապրենք բոլորս գլուխներս բարձր մենք որ sense բալիկներ ունենք ու չենք թողել որ արունը գետին մնա պետք է օրենքը բարձի ոչ թե անձնական ոչ թե մենք ոչ թե մյուս այլ պետք է օրենքը
որ ժողովուրդը հավատա, այդ իրան մեծ պլյուս կլինի մեր պետությանը, որ ժողովուրդը վստահ լինի, որ ճիշտ պարզվեց, որ ով էր դրա մեջքին կանգնած։ Դուք ունեք եւս այն մտահոգությունը, որովհետև կալանավորվածի մայրը Ռուզան Նաղազյանն ասում էր, եթե փետրվարի 5-ի դեպքը ամբողջությամբ չբացահայտվի, նորից լինելու են սպանություններ։ Դուք ունեք այդ մտահոգությունը։ Գիտեք, չեմ ուզում կապեմ իրար հետ, բայց կարող է եւ։ Գիտեք, կար արելներ, որ ճիշտ բացահայտեն, որ մարդիկ էլ ստապվեին։ Կարար եւ ես չեմ կար ասեմ։ Կարար եւ ինչի՞ չէ։ Գուցե մարդիկ վախենային։ Գուցե տականքներին, որ ճիշտ բացահայտեն իրանց էլ տանեն, որ այդ մյուսը չլներ, էս չլներ։ Աստվածը որ ես բռնեն գոնեն մյուսը չլնի։ Հասկացեք, իրանք այդ ոճրագործները գյուղի համար ցեց են։ Ցեց, որ կրծում են մարդկանց։